10 տարվա ընթացքում առաջին անգամ Մեծ Բրիտանիան որոշել է սառեցնել ռազմավարական wardrobe երկխոսությունը, որն ամեն տարի թագավորությունն իրականացնում էր Վրաստանի հետ նախարարների մակարդակով։ Բացի այդ, բրիտանական կողմը չեղարկել է նաև պաշտպանական ոլորտում նախատեսվող բարձր մակարդակի բանակցությունները և կասեցրել կիբերանվտանգության ծրագիրը։ Մենք հիասթափվեցինք, երբ վրացական երազանքի առաջնորդները սկսեցին առաջ տանել դավադրության տեսությունները և ենթադրություններ անել, որ արևմտյան գործընկերները խարխլում են Վրաստանը։ Մենք ցնցվեցինք, երբ վրացական երազանքը նախընտրական պայքարի շրջանակում խոստացավ արգելել ընդդիմադիր կուսակցությունների գործունեությունը, նշել է Վրաստանում Մեծ Բրիտանիայի դեսպանը։ Միաժամանակ Գարետ Ուորդը հույս է հայտնել, որ հոկտեմբերի 26-ին Վրաստանում կայանալիք խորհրդարանի ընտրությունից հետո երկրի կառավարությունը կվերադառնա արևմտամետ քաղաքականության և Լոնդոնի ու Թբիլիսիի միջև վստահությունը կվերականգնվի։ Հյուսիսային Կորեայի հետ համապարփակ ռազմավարական գործընկերության համաձայնագիրն իսկապես ենթադրում է խոր գործակցություն բոլոր ոլորտներում, այդ թվում անվտանգության։ Այս մասին հայտարարել է Կրեմլի խոսնակը, պատասխանելով լրագրողների հարցին, արդյոք այդ համաձայնագրով կողմերը պետք է փոխադարձ ռազմական աջակցություն տրամադրեն, եթե երկրներից մեկը հարձակման ենթարկվի։ Դմիտրի Պեսկովը հավելել է, համաձայնագրի ձևակերպումը լրացուցիչ պարզաբանման կարիք չունի։ Միաժամանակ Վոլոդիմիր Զելենսկին հայտարարել է, որ Հյուսիսային Կորեան ոչ միայն զենք է փոխանցում Մոսկվային, այլև իր քաղաքացիներին ուղարկում է Ուկրաինա ռուսական զորքերի շարքերում կրվելու համար։ Նա հավելել է, նման պայմաններում հարկավոր է, որ Կիևը շարունակի զարգացնել գործընկերների հետ հարաբերությունները և հնարավորություն ունենա հեռահար զենքերով հարվածելու Ռուսաստանի խորքում գտնվող ռազմական օբյեկտներին։ Այսօր հայտնի է դարձել, որ Վլադիմիր Պուտինը պետդումա է ներկայացրել Ռուսաստանի և Հյուսիսային Կորեայի միջև համապարփակ ռազմավարական գործընկերության համաձայնագրի վավերացման նախագիծը, որը ստորագրվել է հունիսին Փենյանում։ Ավելի վաղ Դմիտրի Պեսկովը հերքել էր շրջանառվող լուրերը, որ Հյուսիսային Կորեան զինվորականներ է ուղարկում Ուկրաինա ռուսական ուժերի կազմում կրվելու համար։ Պեկինը և Մոսկվան պետք է ընդլայնեն գործակցությունը զինված ուժերի միջև, Ռուսաստանի պաշտպանության նախարարի հետ հանդիպմանը հայտարարել է Չինաստանի կենտրոնական ռազմական հանձնաժողովի փոխնախագահ Չժան Յուսյան։ Նրա խոսքով Պեկինը մեծ կարևորություն է տալիս Ռուսաստանի պաշտպանության նախարարի պաշտոնում նշանակվելուց հետո Չինաստան Անդրեյ Բելոուսովի առաջին պաշտոնական այցին։ Չինացի պաշտոնյան հավելել է, որ ավելի վաղ Բելոուսովին ընդունել է նաև Չինաստանի պաշտպանության նախարարը։ Նրա խոսքով կողմերը շատ հարցերում համակարծիք են եղել։ Ռուսաստանի պաշտպանական գերատեսչության ղեկավարն նշել է, որ Պեկինը և Մոսկվան նույն մոտեցումն ունեն համաշխարհային գործընթացների և դրանց հեռանկարի վերաբերյալ։ Բելոուսովը հույս է հայտնել, որ երկկողմ շփումները կշարունակեն զարգանալ։ Վերջին մեկ օրվա ընթացքում իսրայելական ուժերը հարվածել են Լիբանանում Հըզբոլլահի 200-ից ավելի թիրախի, ըստ ցահալի դրանք գտնվել են Լիբանանի հարավային և կենտրոնական հատվածներում։ Նշվում է, որ ոչնչացվել են շարժման տասնյակ ներկայացուցիչներ։ Տուժածներ կան նաև խաղաղ բնակչության շրջանում, Լիբանանի հյուսիսում 21 մարդ է զոհվել և 8-ը վիրավորվել։ ԶԼՄ-ների տվյալով հարվածը հասցվել է այդ ու բնակավայրին, որը հիմնականում բնակեցված է քրիստոնյաներով։ Հըզբոլլահն էլ թիրախավորել է Լիբանանում և Իսրայելի հյուսիսում գտնվող իսրայելցի զինվորականների կան տասնյակ զոհեր և վիրավորներ։ Իսրայելի տարածքում էլ տագնապի ազդանշաններ են հնչել, միլիոնավոր իսրայելցիներ ստիպված են եղել թաքնվել ապաստարաններում։ Իսրայելի վարչապետը խոստացել է, որ ցահալը կշարունակի անխնա հարվածներ հասցնել Հզբոլահին Լիբանանի բոլոր հատվածներում, այդ թվում Բեյրութում։ «Մենք դա արդեն ապացուցել ենք և կապացուցենք առաջիկա օրերին», նախազգուշացրել է Բենյամին Նեթանյահուն։ Իսրայելի պաշտպանության նախարարն էլ հավատացրել է, որ Իրանը շուտով պատասխան կստանա իր գործողությունների համար, այն կլինի վճռական և մահացու։ Եվրամիության պատժամիջոցների ֆոնին իրանական Իրան Air ավիաընկերությունը դադարեցրել է թռիչքները դեպի Եվրոպա, հայտնում են Իրանի ավիաընկերությունների ասոցիացիայից։ Նշվում է, որ եվրոպական որոշ չվերթներ կիրականացվեն միջնորդավորված Թուրքիայից կամ Արաբական Միացյալ Էմիրություններից։ Երեք Եվրամիությունը հայտարարել է իրանական երեք փոխադրողի նկատմամբ պատժամիջոցների մասին, Բրյուսելը մեղադրում է Թեհրանին Մոսկվայի հետ ռազմական գործակցության համար։ Իրանական կողմը բազմիցս հերքել է Ռուսաստանին բալիստիկ հրթիռներ մատակարարելու մասին տեղեկությունները։ Դիանա Գասպարյան, լուրեր։